Հյուրընկալել ենք կենդանաբանական այգու տնօրեն, վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի ղեկավար Ռուբեն Խաչատրյանին։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Խաչատրյան, այս օրերին շատ էր խոսվում այն մասին, որ Հայաստանը տեխնիկապես պատրաստ չէր այս իրավիճակին և կարծես թե ցայտնոտի մեջ ընկան իշխանությունը, նախարարությունը, մի քանի օր հրդեհը հնարավոր չեղավ մարել, ինչ կասեք։ Ես կարծում եմ դա չափազանցված գնահատական է, որովհետև շատ զարգացած երկրներ, այդ թվում նաև Հունաստան, Միացյալ Նահանգներ նույնիսկ նմանատիպ հրդեհների ժամանակ միշտ չէ, որ հնարավոր է դառնում կասեցնել հրդեհի հետագա ծավալումը, ընթացքը, և շատ դեպքերում նույնիսկ զոհեր են լինում, փառք Աստծո, մեր դեպքում զոհեր չեղան։ Եվ նաև շատ կարևոր մի ուրեմն փաստ արձանագրվեց, որ կա սրտացավ հարևան պետություն, որը հասավ օգնության, առանց որի ավելի դժվար և երկարատև կլիներ պայքարը կրակի դեմ։ Հայաստանը վիճակի է նման տեխնիկա ապագայում ունենալու նույն ինքնաթիռներից հատուկ նշանակության, թե դրանք շատ թանկարժեք են և դժվար է ձեր կբերելը։ Մենք ճիշտ ասած այս երկու օրը հետաքրքրված ենք, ուրեմն շատ փոքր մեքենաներ են դրանք, գերմանական, ունիմոկ կոչված, որոնք որ արտադրվում են հատուկ նմանատիպ ռելեֆով տարածքների հրշեջման, հրշեջ մեքենաներ, որպես, և կզարմանաք գինը, թե ինչ որքան է, մեկ մեքենան արժե 400,000 եվրո։ Այսինքն հնարավոր է որոշ տեսակի տեխնիկաներ ձեռք բերել իհարկե, բայց եթե խոսում ենք շատ պրոֆեսիոնալ մակարդակի վրա, դրանք մեծ թվերի մասին են խոսքը, որը միգուցե հնարավոր է, բայց պետք է շատ նպատակային լինի, և այս հրդեհները, որոնք որ եղան իրար հետևից, կարծում եմ առաջին հերթին մեծ դաս եղա բոլորիս, որպեսզի կարողանանք ճիշտ ձևով պատրաստվել այս ամենին։ Հայտարարություն եղավ, թե որքան տարածք է վնասվել, դուք թվերին ծանոթ եք, իրատեսական են այդ թվերը, թե գուցե մի փոքր ավել է, որովհետև բնապահպանները խոսում են բարձրաձայնում, որ այդ թվերն իրականում… Գիտեք, ես գուշակություններ անել չեմ սիրում, շատ հիմա այնպիսի դարա տեխնիկա է, որ շատ հանգիստ կարելի է այդ ամեն ինչը հասկանալ, մենք ինքներս արդեն պատվիրել ենք ուրեմն սատելիտից նկարներ, որոնք որ հուսով ենք, որ սատելիտները այդ տեղանքով ուրեմն անցել են և կտրամադրեն մեզ նաև ժամանակացույցը, թե որտեղից սկսվեց, ինչ հաճախականությամբ և ուր գնաց կրակը և վերջում ինչ մակերես դա ձեռք բերեց։ Մի քանի, այսինքն շաբաթվա պատմությունը դա կամ 10 օրվա պատմությունը, որից հետո հստակ կարող են թվերը ասել, արդեն կան նախնական, ազատ մուտքով ինտերնետում կա տվյալ 13-ի դրությամբ, որը շուրջ 1800 հեկտարի մասին է խոսքը, բայց վերջնական թիվը պետք է հստակ… Որքանն է բուսածածկ? Դա չեմ կարող ասել այս պահին։ Տուժել է նաև Կովկասյան կենսաբազմազանության ապաստարանը, որ Խոսրովի հարևանությամբ է, ինչ կասեք, վնասի չափի մասին։ Կենսաբազմազանության ապաստարանը ստեղծվել էր հենց հատուկ այն նպատակով, որ ավելի պաշտպանված և պահպանված լինի Խոսրով պետական արգելոցը, այնտեղ ունենք ռենջերներ, այնտեղ ունենք համապատասխան տեխնիկա, դիտարկումներ, մշտադիտարկումներ, մոնիտորինգ, որպեսի պահպանվել, բայց ցավոք սրտի կրակը հենց Խոսրովից եկավ և վնասեց նաև շուրջ այդ ընդհանուր առմամբ 5000 հեկտար է այդ մասում, Կովկասյան կենսաբազմազանության ապաստարանը, որից 200 հեկտարը ուղղակի մոխրացավ, որից 100-ը շուրջ գիհի անտառներ էին։ Արդյոք հնարավոր է դա վերականգնել և ինչ ժամկետների մասին է խոսքը։ Գիհին դա ռելիկտն է Հայաստանի, նա ուրեմն այդ ծառերը, որոնք այրվել են, դրանք 500-ից 800 մինչև 1000 տարեկան ծառեր են, խոսել դրանց վերականգնման մասին ուղղակի անհնար է, դա անվերադարձ կորուստ է, սակայն լինելով ավելի ազատ ռեժիմով տարածք, մենք կարող ենք այնտեղ ծառատունկեր իրականացնել, ոչ իհարկե գիհի, կամ կփորձենք նաև գիհի, որ իհարկե մենք մեր կյանքի ընթացքում չենք տեսնի նրանց մեծացած, բայց որոշ արդեն կազմակերպությունների հետ, Միացյալ Նահանգների պետդեպարտամենտների անտառի, որոնց հետ շատ արդեն երկար տարիներ համագործակցում ենք,
ինչպես նաև World Land Trust, IUCN, միջազգային կազմակերպությունների հետ միասին արդեն մշակվում են ծրագրեր վերականգնման մեր մասում։ Պետական արգելոցի կարգավիճակը թույլ չի տալիս որևիցե գործունեություն ծավալել։ Այդ թվում ծառատում։ Այդ թվում նաև ծառատում, որովհետև Միացյալ Նահանգներում, օրինակ, ձևաչափ կա, որ նույնիսկ հրդեհներին անարգելք թողում են, որպեսզի իրանք իրենց բնական ընթացքը ապրեն, համարելով դա էկոլոգիական, ուրեմն բնական նաև գործընթաց։ Իհարկե, եթե դա մարդածինք է, այս դեպքում, քանի որ դեռ պարզ չի, մարդածին է թե չէ, և ուշակություններ անելը դա ուղղակի ցավոք սրտի հայկական իրականության մեջ շատ մեծ տեղ է զբաղեցնում, ցավոք սրտի կային լրագրողներ, որոնք որ ժամանակից շուտ ինչ-որ հայտարարություններ են տալիս, ասելով, թե ով ա մեղավոր, ինչ ա եղել, ոնց ա եղել, պետք ա զերծ մնալ, որպեսզի ավելի հենց այդ ժամանակ չխոչընդոտել ուղղակի արդեն իսկ էմոցիոնալ շատ ծանր վիճակը։ Մամուլում նաև նեղեկություններ էին տարածվել, որ հովանավոր է գտնվել, ով պատրաստ է գումար տրամադրել, որպիսի վերականգնողական աշխատանքներ տեղի ունենան։ Դուք որևէ ինֆորմացիա ունեք այս առումով? Եթե պետական արգելոցին է, հա, վերաբերվում, ես տեղյակ չեմ, նախարարությանն են դիմել, նախարարը ինքը հայտարարել է մի քանի միջազգային կառույցների մասին։ Մենք որպես Վարի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամ միշտ եղել ենք Խոսրովի պետական արգելոցի կողքին, մեր տղաները առաջիններից են եղել, որ հասել են հենց բոլոր ժամանակներում մեծ թե փոքր կրակների կամ խնդիրների ժամանակ, և այս օրերին նույնպես։ Նաև կամավորներ էին հայտնվել այս օրերին Խոսրովում, ովքեր իրենք փորձում էին տեղում ինչ-որ բան անել, երբ մեր նկարահանողումն այնտեղ էր, մարդիկ փորձում էին տեղում հենց ձեռքերով հող լցնել ծառերի բների վրա, որպեսզի կրակը չակտիվանա։ Մարդիկ, ովքեր քաղաքից են գնացել, իրենք տեղյակ չեն այդ նմանատիպ, ուրեմն, միջավայրում կամ սիտուացիայում, հասկանալ թե ինչպես պետք աշխատել, կարծում եմ ավելի շատ կխանգարեն։ Մենք նմանատիպ օրինակ ունեցանք մեզ հետ, որտեղ հարևան գյուղից երկու տղաներ եկել էին օգնելու, երբ հասկացան խնդրի լրջությունը, ուղղակի հրաժարվեցին և ոտքով հետ գնացին, այսինքն սա մեր հետ ա եղել այս դեպքը, բայց առաջինը պետք է հասնի հենց համայնքը, այնտեղ խնդիր ա եղել համայնքի հետ որոշակի, որի մասին խոսել եմ նաև համայնքի ղեկավար, ես կարծում եմ, որ արգելոցի համար շատ կարևոր ա ճիշտ հարաբերություն կառուցել համայնքի հետ, որովհետև համայնքը առաջինն ա, որ օգնության կհասնի, դա հարևանն ա, իսկ հարևանի հետ պետք ա միշտ լավ հարաբերություններ պահել, ինձ թվում ա, և վստահ եմ, որ ապագայում դա կշտկվի, եթե այդ խնդիրը կա նաև, որովհետև դա չի կարելի նմանատիպ ձևով աշխատել։ Գիտեմ նաև, որ համայնքի որոշ տղաներ, 10-15 հոգի, ինքնուրույն բարձացել են և մարել են կրակը, առանց ոչ մեկին ասելու, իրանց գործիքներով, իրանց ամեն ինչով, այնպես որ այստեղ նաև լուրեր են շրջանառվում, որ միգուցե դա միտում ա եղել համայնքի բնակիչների կողմից, սա ուղղակի կարծում եմ առանց հետ էլ բորբոքված և շատ լարված իրավիճակում ուղղակի սին հայտարարություններ, որոնցից պետք ա զերծ մնալ։ Կենդանատեսակներին լուրջ վնաս կարծես թե չի պատճառվել, այո՞։ Եթե մենք համարենք, որ միջատները կենդանատեսակ չեն, եթե մենք համարենք, որ կրծողները կենդանատեսակ չեն… Համենայն դեպս բնապահպանության նախարարությունն է հայտարարում այս մասին։ Գիտեք, նորից եմ կրկնում, որ նայած թե ինչ ձևով ես ներկայացնում, եթե դու խոսում ես տարածքի մասին, օրինակ, որը հիմա շատ շրջանառվում ա, որ եթե հատիկ-հատիկ վերցնենք ծառերը և միացնենք իրար, դա ընդամենը 200 հեկտար, ուրեմն, անտառի մասին ա խոսքը, որը աբսուրդ ա, որովհետև դա ընդհանուր էկոհամակարգ ա, որտեղ ապրում են թե միջատներ, թե սողուններ, թե կրծողներ, և ասել, որ կենդանատեսակները քիչ են վնաս ստացել, այսինքն ով ա դա հաշվել, ով ասեց, որ նույն թիթեռը ոչ ավելի կարևոր ա, քան կաթնասունը, որը մենք տեսնում ենք շատ մեծ և որով հիանում ենք, այսինքն այդ էկոլոգիական համակարգում բնության մեջ բոլորը հավասարազոր և մի մեծ շղթայի մաս են կազմում, և վերցնել մեկին, առանձնացնել և ասել, սա խարիզմատիկ կենդանատեսակ ա, օրինակ, հովազ է կամ բեզուարյան այծ է կամ հայկական մուֆլոն է և իրանց վնաս չի հասցվել,
բայց չմտածել են կրծողների մասին կամ սողունների մասին, որոնք էլի կարմիր գրքում են, կամ միջատների մասին կամ թիթեռների մասին, այս դեպքում բնապահպանության նախարարության կողմից կարծում եմ մի քիչ ավելի մեղմացնելու միտում է եղել։ Առաջնային ինչ քայլեր պետք է անել վերականգնողական աշխատանքներ տանելու իմաստով և տարիների հարց է սա։ Այդ վերականգնելը դա բնական ընթացք է, որը բնություն ինքը պետք է վերականգնի, եթե խոսում ենք արքելոցի մասին, եւ դա կարատեւի 100 տարի կամ 100-ավոր տարիներ, այսինքն նույն նորից եմ կրկնում, գիհին դա վերականգնման ենթակա չի, կարելի վերականգնվի մոտավորապես 500-ից 800 տարում միգուցե, հա։ Բայց իհարկե որոշ գործառույթներ պետք է հստակեցվեն, մասնագիտական լուրջ ուսումնասիրություններ պետք է արվեն, այստեղ արդեն առաջացալու հողերի էրոզիայի խնդիրը կրակից հետո, որտեղ ամբողջ բուսածածկը այրված է, այստեղ խնդիրներ կարող լինեն նաև կենդանատեսակների միգրացիայի, որոնք որ չեն մնա կամ կհայտնվեն որոշ անպաշտպան վիճակում, խնդիրներ կան, որոնք որ լուրջ ուսումնասիրության եւ երկարաժամկետ ուսումնասիրության կարիք են ունելու, այնպես որ հապճեպ խոսել վերականգնման կամ հայտնվել է սպոնսորը կամ այն սպոնսորը, որը որ պատրաստակամություն է հայտնել, սա լուրջ գործընթաց է, երկարատև, որը լուրջ նաև մասնագիտական գործապահանջում է։ Եվ եթե կան միջազգային կառույցներ, նաև դա իհարկե ողջունելի է, որոնք որ կմիանան այս գործընթացին, բայց պետք է դասեր քաղել, խորը ուսումնասիրել եւ հասկանալ, ոնց պետք է աշխատել, որպեսզի նմանատիպ երևույթ չլինի այլևս, որովհետեւ իր պատմության մեջ երբևիցե նման մեծ աղետ տեղի չի ունեցել բնության համար, ոնց որ եղավ թե ուրեմն Վայոց ձորում, ինչպես նաև Խոսրովի արգելոցում։ Դուք Վայոց ձորից եք գալիս, եթե չեմ սխալվում, Արտավանում ևս օրեր առաջ հրդեհ էր, ի՞նչ կասեք, այնտեղ ամբողջությամբ մարվել է հրդեհը եւ ի՞նչ վիճակ է այս պահին։ Ես անձամբ խոսել եմ համայնքապետի հետ, որ հավաստիացրեց, որ ամեն ինչ վերջացած է արդեն, եւ այնտեղ էլ ցավոք սրտի մեծ ցավով պատմեց, որ ամենաեր դժվարին պահին հայտնվել են որոշ լրագրողներ, չակերտավոր, որոնք տարբեր, այդպես աբսուրդ, ուրեմն մոտեցումներով հորդորել են պատասխաններ ստանալ համայնքապետից, դա միգուցե վարվել է, որպեսզի այնտեղ հանքավայր ստեղծվի, կամ դուք այրել եք, որպեսզի չաշխատեք ոմն մի կառույցի հետ, սրանք փաստորեն երևույթներ են, որոնք գնալով աճում են մեր հասարակությունում, եւ ցավոք սրտի մամուլը, որը պետք է անաչար լիներ, թվում է թե նման հարցերում սրտացավ, փորձում է ինչ-որ մեկի շահը պահպանել, ինչ-որ մի կազմակերպության, որի հետ աշխատում է կամ որից ֆինանսավորվում է, եւ կարծում եմ սա դեռ պետք է ուսումնասիրության ենթակա դառնա։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան։ Հիշեցնեմ, Ազատության տաղավարում հյուրընկալել էինք կենդանաբանական այգու տնօրեն և վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի ղեկավար Ռուբեն Խաչատրյանին։